ով արցունքն աչքերին անընդհատ կրկնում էր, որ ինքը հայ է, եւ այդ մասին գիտեն բոլորը, անգամ իր փոքրիկ թոռնուիները։ Տաթսու պապս շուտ են մահացել, մորս անունը Փերիշա է, ծնողներից իսկական անունը չգիտեմ։ Մեղրագետի աջ ափին գտնվում է մշո հայկական ամենահարուստ թաղամասերից մեկը, իր գեղեցիկ տներով, բաղնիկներով եւ եկեղեցիներով, իսկ ցախ ափին կաղուղի եւ մրգատու ծառերի այգիներն են։ Սամուշի հայկական թաղամասն է, որն ունեցել է եկեղեցիներ, դպրոցներ, քարաշեն, պահանիկներ, իջևանատներ։ Հայկական եկեղեցիներից մեկը հավասարեցվել է հողին, մյուսը անկտուր, կիսաքանդ, անօգնական վիճակում է, լի աղբակույտերով, իսկ 20-րդ տարի կեսերին այն որպես բանտ է ծառայել։ Նախկին եւ հայկական եւ թուրքական թաղամասերում այսօր միայն քրդեր են ապրում, նաեւ հայկական արմատներ ունեցող մշեցիներ, ովքեր մեր աշխատախմբի կողքից չէին հեռանում եւ փորձում էին օգնել իրենց գիտելիքներով։ Մեզ արդեն ծանոթ Սերոփից էլ տեղեկացանք, որ Կետափից մի փոքր հեռու գտնվող այս լավ պահպանված տունը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետի պապական տունն է։ Սա, ես որքան գիտեմ, Հայաստանի նախկին վարչապետ Անդրանիկ Մարգարյանի պապական տունն է։ Այստան Բաքու մենք առաջին անգամ տեսանք Մուշի այնքան հայտնի խաղողի վազերը, որի մշակման մենաշնորը ժամանակին պատկանել է տեղի հայերին։ Հայտնի եւ անհայտ հայերի տներում ապրում են քրդերի ընտանիքներ, որոնք չեն էլ փորձում ընդդիմանալ, որ դրանք իրենց չեն։ Մերհաբա, մերհաբերի, բայնեի միստերի։ Դավիթ անունով ներկայացած երիտասարդի հետ մեզ մոտեցավ նաեւ տարեց այս կինը, ով արցունքն աչքերին անընդհատ կրկնում էր, որ ինքը հայ է, եւ այդ մասին գիտեն բոլորը, անգամ իր փոքրիկ թոռնուիները։ Տաթսու պապս շուտ են մահացել, մորս անունը Փերիշա է, ծնողներից իսկական անունը չգիտեմ։ Մուշը ժամանակին ջրառատ քաղաք է համարվել։ Մեղրագետի օժանդակ գետակը 10-12 ջրաղաց է աշխատեցրել, որոնք ողորոգել են շրջակա հարուստ ցանկատարածությունները։ Հայտնի են եղել բաղնիկները, հայերի կառուցած եզակի այն շինությունները, որոնք պահպանվել են մինչ օրս, իսկ ջրամատակարարման նույն համակարգը կիրառվում է եւ այսօր։ Սա հայերի կողմից 600 տարի առաջ կառուցված եւ օգտագործված համակարգ է, որը Մուշում օգտագործում է մինչ օրս։ Շրջայցին ցածկում անընդհատ մեր կողքին էր Աբդուլլա Արանշպարը, ով պատրաստական պատմում եւ ներկայացնում էր այն ամենը, ինչը հայկական էր եւ բնորոշում էր մշեցի հայերին։ Մինչև հիմա ձեր մշակած խաղողն ենք ուտում, այգիները վերևի մասում են։ 1800-ական թվականներից հայտնի էր հայերի այգիների խաղողի ընտիր գինին, որ աշխարհում լավագույններից էր։ Մենք խաղող երբեք չենք մշակել, հիմա աճեցնում ենք ձեր թողած խաղողի վազերով։ Եվ Աբդուլլան եւ մյուսները լավ գիտեին, որ խաղողի վազերից բացի հայերը շատ ու շատ ավելի արժեքավոր բաներ են թողել այստեղ՝ տուն ու տեղ, հոգեվոր եւ նյութական հարստություն։ Այդ ամենի մասին առանձին